Պարոն Ասետրյան, կառավարությունը որոշում ընդունեց պետական պարկի վերաբերյալ, ձևակերպում փոխվեց, ինչ եք կարծում, սա ինչ փոփոխությունն է եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Կարծում եմ պետք է խոսել հետևանքներից, որովհետեւ ինքը երևույթը պարզ է։ Իսկապես պետական պարտքը ունի բաղադրիչներ, դա մի մասը կառավարության պարտն է, մյուս մասը Կենտրոնական բանկի պարտքը։ Հիմա ինչ նպատակ են հետապնդում, դա հայտնի է վաղուց միշտ, որովհետեւ դա դասագրքային ճշմարտությունները։ Եվ երբ որ սահմանում էին շեմը, պետական պարտքի հնայի 60%-ի չափ է ճանաչել, գիտեին որ կա այս երևույթը։ Հիմա ինչ խնդիր է ուզում լուծել կառավարությունը։ Կարծում եմ պետք է դիմել պատկան մարմիններին հարցնել, ո՞րն է ձեր նպատակը։ Արդյոք ուզում եք կառավարության պարտքը հասցնել մինչև 60%-ի եւ այլ նման հարցեր, որտեղ ինքը խնդիրը պարզ բովանդակություն ունի։ Կարելի է եւ այդպես անել, եւ այնպես անել, բայց ամեն դեպքում պետական պարտք ասածը, պետական արտաքին պարտք ասածը դա կառավարության պարտք եւ Կենտրոնական բանկի պարտքն է։ Օրենքը ասում է, որ կառավարությունը պատասխանատու չէ Կենտրոնական բանկի պարտքի համար եւ հակառակը Կենտրոնական բանկը կառավարության պարտքի համար, բայց պետությունը պարտք է։ Նոր պարտքերի հնարավորություն կարող է Հավանաբար, որովհետեւ հակառակ դեպքում անիմաստ է ուղղակի այդ տարանջատումը անել։ Կրկնում եմ, շատ-շատ պարզ է իմ կարծիքով խնդիրը։ Դասագրքային ճշմարտություններ են, որոնք ասենք բոլորը տիրապետ ունեն։ Արդյոք դուք մտավախություն չեք տեսնում, որ կարող է լուրջ խնդիրների առջև կանգնեցնել։ Դա արդեն կառավարության ամբողջական գործունեության արդյունք եւ հետևանք կարող է պետք է որ լինի, որտեվ հայտնի է, որ մեր տիպի երկրները, մեր տիպի տնտեսությունները առանց արտաքին ներարկումների չեն կարող զարգանալ։ Ուղղակի թե ինչպես են այդ միջոցները օգտագործվում, արդյունավետ է արդյոք, ոչ արդյունավետ, նպատակին են ծառայում, նպատակային են օգտվում, այդ ամեն ինչից է։ Պարտքը վերցնում են, որ մանը կառուցեն ապագան, բայց նաև պարտքը վերցնում են, որ ընթացիկ ճեղքերը փակեն։ Պարտքը նաև վերցնում են, ասենք, գողանալու նպատակով, որը հայտնի երևույթներ են։ Հիմա այ կախված դրանից, թե ապագային կմիտվի, կմղծվի, թե սոցիալական օրինակ խնդիրների լուծմանը կուղղվի, այ դրանով պայմանավորված կդնի մեր ապագան եւ պարտքի ապագան։ Այ կառավարությունից ասում են, մենք շեմից շատ հեռու ենք եւ քիչ պարտք ունեցող երկրների շարքին ենք։ Շատ մոտ ենք այդ շեմին, բայց այդպես չի, որ ասենք թուն կլնի, եթե 60%-ը դառնա 70%, այդպես չի։ Կրկին ամբողջը պայմանավորված է, թե ինչ արդյունավետությամբ են այս միջոցները ծախսվում։